Դերասանուհի Աննա Հարությունյանն այն հայտնիներից է, ով գրեթե երբեք չի խոսել իր ընտանիքի մասին և չի հանրայնացրել իր ծնողներին։ Օրերս դերասանուհին Instagram-ի էջում մայրիկի հետ լուսանկար էր ապարակել։ Մայր ու աղջիկ լուսանկարինքից գրել է դերասանուհին. Նշենք, որ Աննան հայկական շոու բիզնեսի այն ներկայացուցիչներից է, ում անձնական կյանքը մշտապես քննարկումների կենտրոնում է։ Արդեն երկար ժամանակ է, որ խոսակցություններ են պտտվում, որ դերասանուհին սիրավեպ ունի դերասան Միքայել Պողոսյանի հետ։ Եթե ինձ տեսնում են մեկի հետ, դա չի նշանակում, որ այդ մեկի հետ հարաբերություններ ունեմ, մենք գործընկերներ ենք։ Մի առիթով ասել է Միքայել Պողոսյանը, դերասանուհին նույնպես մշտապես հերքում է այդ լուրերը։ Չնայած դրան, նրանց գրեթե միշտ միասին կարելի է տեսնել ֆիլմերի պրեմիերաներին և տարբեր միջոցառումներին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։